Ավանդական ջահերթը սկսվել է Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու բակից։ Երթից առաջ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի առաջնորդությամբ միասնական աղոթքն է հնչել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Եթե միասնական եւ միակամ լինենք առաստված մեր մտածումներով, մեր ապրելակերպով, մեր սրբազան կենցաղավարությամբ, իրապես կհասնենք ավետյաց երկիրը վայելելու։ Եվ սա ճշմարտություն է։ Մոմերով ու ջահերով եկեղեցու բակում հավաքվածները երթով շարժվել են դեպի Ստեփանակերտի հուշահամալիր, որտեղ նաև հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին կառուցված զանգակատուն հուշակոթողն է գտնվում։ Մենք պահանջելու ենք, որ նոր ցեղասպանություն չլինի, քանի որ մեր Արցախի հիմա վտանգի տակ է եւ Արցախի փրկությունը, եթե մեզ ընդունեն մեր անկախությունը, միակ մեր փրկությունը։ Արցախի հանրապետությունը սաղ բոլոր երկրներում ճանաչվի ցեղասպանությունը, 44 օրյա պատերազմը, մեր այնքան զոհերը բոլորի հիշատակի համար ինքնին դուրս եկել։ Հայոց ցեղասպանությունից 107 տարի անց նույնն է մտահոգությունները։ Թշնամու ցեղասպան քաղաքականությունն այսօր էլ շարունակվում է։ Ադրբեջանը կիրառում է Արցախի ժողովրդին հայրենազրկելու, ահաբեկելու եւ հոգեբանական ճնշման ենթարկելու փորձեր, եւ այդ ամենը Թուրքիայի հովանավորությամբ, երբեմն էլ անմիջական մասնակցությամբ։ Շատ հեշտ է տանել զուգահեռները 1915 թվականի հայոց ցեղասպանության եւ 2020 թվականի ադրբեջանա-թուրքական ագրեսիայի միջեւ։ Նպատակը նույնն էր՝ գաղափարախոսությունը, որը դրված էր այդ երկու հանցավոր ոչրագործությունների միջև, նույնն էր։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակից ջահերթին միացել են Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, երրորդ նախագահ Բակո Սահակյանը բարձրաստիճան պաշտոնյաների ուղեկցությամբ։ Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միության նախաձեռնությամբ կազմակերպված Զարթնի Լաո կարխախոսով ջահերթը համախմբել է համայն հայությանը։ Նոր ցեղասպանությունները կանխելու առաջին պայմանը ազգովի միակամ եւ ուժեղ լինելն են համարում։ Իմ համար կարևոր որ այսօր էստեղ ելնեմ, որտեվ մարդիկ Արցախում պիտի զգան, որ իրանք մենակ չեն, որ իրանք դուք ստեղ մենակ չեք, մենք ձեր կողք կայնացենք։ Մենք ձեր կողք կայնացենք ոչ թե մենակ, որտեվ ինչ օգնություն են գանում, բայց մենք եւ հոգեորգապես եւ անձամբ անպատրաստ ենք ձեր կողքը կիսենք այն դժվարությունները, որ պիտի մենք անցնենք։ Պետք է գաղափարական մոտեցում եւ ռազմավարական մոտեցում ցուցաբերենք, ամբողջ ազգով կարողանանք Արցախը հիմա պահել, հայփայել, ապրել, արարել Արցախում։ Երիտասարդների ձեռքին հայոց ցեղասպանությունը ճանաչած երկրների դրոշներն են։ Ստեփանակերտում համոզված են, Արցախի ճանաչումը այն ցեղասպանությունից փրկելուն է հավասար։ Ջահերթի մասնակիցները կոչով դիմել են միջազգային հանրությանը։ Բարձրացնել ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին միջազգային կոնվենցիայի պահանջների կատարման նշաձողը, չդավաճանել համամարտկային արժեքներ կրող Արցախի ժողովրդին, եւ զգուշացնում ենք, որ Արցախի դեմ ոչրագործություններն անպատիժ թողնելը առիթ է դառնալու աշխարհի տարբեր անկյուններում մարդկության դեմ նոր ոչրագործությունների իրականացմանը։ Անի Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, Դավիթ Հակոբյան, Դավիթ Հարությունյան, Տիգրան Գասպարյան, Արսեն Եսայան, օր լրատվական։